Սեպտեմբերի 27-ից ուղիղ 44-որ տևած պատերազմից հետո ցավոք մեզ այսօր մեկ բան է մնում ասել. Կներեք տղերք, որ տեղ չեղանք ձեր արյամն ու ձեր պահածողին։ Ու հիմա միայն մեկ բանով կարող ենք, չէ պիտի փորձենք արդարանալ ձեր առջև, ձեզ անուն առանուն հիշելով ու ձեր մասին բարձրացնելով։ Այսօր կետեմ անդրադարձել է 19-ամյա Լևոն Մանուկյանին, ով զորակոչվել էր բանակ 2019 թվականի հունվարի 30-ին։ 5 ամիս մատաղիսում ծառայելուց հետո տեղափոխվել էր Թալիշ։ 2020-ի սեպտեմբերի 27-ին Թալիշի դիրքերում է եղել։ Մինչև սեպտեմբերի 29-ը պատերազմել, պայքարել են Թշնամու դեմ։ Ամսի 29-ին 50 գումարտակից 10 զինվոր էին ողջ մնացել, այլևս չկարողանալով դիմակայել հրետակոծության տակ մի կերպ փախել են։ Իմբալեն վիրավորներին, այդ թվում իր հրամատարին, օգներ է Թալիշից հանել։ Իր հետ նաև երկու տղաների դիեր է տարել դիրքերից։ Զրուցում արտասվելով պատմել է Լևոնի մայրը, Նելի Ղահրամանյանը։ Մտերիմ ընկերը Վահեն հենց Թալիշում Լևոնի աչքի առաջ է զոհվել։ Փոքրամարմին այդ տղան իր մեջ այնքան ուժ է գտել, որ բեսեդկայի ներսում փոս է փորել, ծառերի ճյուղեր պոկել, ընկերոջրին այդտեղ ճյուղերով ծածկել, հստակ որոշելով, որ վիրավորներին անվտանգ տարածք հասցնելուց հետո վերադառնալու է ու Վահեի մարմինը ծնողներին հասնի։ Ավաղ չի հասցրել, բրքերն արդեն Թալիշում էին։ Իր այդ նիհար հաց չկերացալով փոս է փորել, որ մարմինը պահի։ Ինձ ասաց մամջան, Վահեի ծնողներին ոչինչ չասես դեռ, մինչև մարմինը չբերեմ։ Երկուսն էլ շիկահար էին, երկուսին էլ կյաժ էին ասում։ Թալիշում էին ծանոթացել ու անբաժան ընկերներ դարձել։ Շպտերես մարդամոտ տղերք էին, բոլորի կողմից սիրված ու գնահատված, նկարագրում է Որդեգորիս մայրը։ Լևոնն ու 9 զինվորները Թալիշից մատաղից հասնելուց հետո շրջափակման մեջ են հայտնվել։ ԵՒս 9 զինվորների հետ շուրջ 1 շաբաթ անտառներում են թաքնվել։ Նրանք այն տղաներն են, որոնց մասին օրեր անց պաշտպանության բանակը պետք է գրեր։ Հերթական փայլուն ռազմագործությամբ ոչ միայն ազատագրվեց կորցրած դիրքերից մեկը, այլև հնարավոր դարձավ փրկել մեր դիրքապա 19 զինծառայողների կյանքը, ովքեր օրեր առաջ քաջապար դիմագրավելով Թշնամուն նահանջելու փոխարեն ստիպված թաքնվել էին մոտակա անտառում, սպասելով հայկական զորքի հակահարձակման իրականացմանը։ Մեկ շաբաթ հաց չեն կերել, ջրի փոխարեն ցեխաջուր, անձրևաջուր են խմել, փոս են փորել ու փոսի մեջ թաքնվել, իրենց գլխին հրամանատարել չեն ունեցել, որը փախել էր, որն էլ վիրավոր էր, նշել է զրուցակիցը։